Ինչու են մեր սահմաններին կրակում։ Այս վիդեոն շատերն են տեսել։ Հենրիկ Իգիթյանի ելույթն է ՍՍՀՄ ժող պատգամավորների համագումարում 1989 թվի սեպտեմբեր։ 9 ամիս առաջ Հայաստանը երկրաշարժեր տեսել։ Սրան գումարած սկսվում էր Արցախյան պատերազմը, բայց Հայաստանը ներկայացնող նկարիչ պատգամավորը Գորբաչովի ներկայությամբ համարցակ ելույթ է ունենում, նրան բառացի անվանելով Բ։ Պատկերացնում եք սովետի ղեկավարին Մոսկվայում։ Եվ ինչ, կերան մեզ, ոչնչացրին։ Իհարկե ոչ, շատ արագ հասկացան, որ հայերը կենտրոնից չեն վախենում, միջազգային հանրությունն էլ այդ պատճառով պաշտպանում է Հայաստանին, որովհետև Հայաստանը ոչ թե ազգամիջյան գզվրտոցի հայտ էր ներկայացրել, այլ ուղիղ մեղադրում էր Մոսկվային։ Ինչևէ, ռուսներն արագ հասկացան իրավիճակը, մեզ գայթակղեցին ադրբեջանական 7 շրջաններով, Ղարաբաղ կոմիտոյում խցկեցին իրենց մարդկանց և մենք այդ քրչոտ 7 շրջանները վերցնելով կորցրինք ամեն ինչ։ Մինչ այդ մեզ հարգում էին, մենք դարձել էինք սովետի ու հետ սովետի դեմոկրատիայի առաջնորդը, մերձ Բալթյան երկրները, ռուսական առաջադեմ հանրությունը լիովին պաշտպանում էին մեզ։ Հետո ԼՏՊ-ն կնքեց ռուսական ռազմաբազայի պայմանագիրը, լրջանալու քարոզ կարդաց, արեց իր գործն ու թռավ սրիկայի պես։ Հետո բերեցին Ռոբիկին, սա սկսեց իր բիզնեսը, գնաց Պուտինի հետ համերգներ դիտեց։ Պուտինը կարդում էր Պյոտր Առաջինի խոսքերը, «Արմյան, պրիուտից ի դայց պրախոտ», հայությունն այդ խոսքերից էքստազ էր ապրում։ Այդ էքստազի պահին նույնիսկ չնկատեցինք, ինչպես կորցրինք պետականության բոլոր ատրիբուտները, դադարեցինք միջազգային սուբյեկտ լինելուց։ Հետո եկան ավելի ծանր ժամանակներ, Սերժի ստորացուցիչ և գաղտ ժամանակներ, արդեն Սերժին նստեցնում էին Քադիրովի կողքին, Մոսկվայում եկեղեցին բացելուց, նույնիսկ քաղաքապետը չէր ուղեկցում նրան։ Սերժն էլ օրու մեջ Մոսկվաներում Գյորմամիշ հայ կուպեցների կողմից հարսանիքների ու քեֆերի էր հրավիրվում։ Հետո սկսեցին մեր սահմաններին կրակել, խփեցին մեր ուղաթիռը, Գյումրիում մի ամբողջ ընտանիք գնդակահարեցին։ Եղավ ապրիլյանը, Սերժենք գնում Եվրոպաներում բոզլաց էին կապում, մխկտում մի քանի կոպեկ փող պոկում, հետո վազում Մոսկվայում արագ դալաժիտ էին անում, ինչպես գցեցին հարիֆ եվրոպացիներին։ Սա էր վիճակը։ Ռուսաստանը 10 միլիարդի զենք էր ծախում Ադրբեջանին, բայց մեր իշխանությունն ու ընդդիմադիրները ասում էին՝ լավ է անում, դրա մեջ վատ բան չկա։ Մի խոսքով, կուլ ենք տվել ամեն ինչ, դարձել ենք փալաս, շարունակել ենք մեր 200-ամյա քաղաքականությունը, եղել ենք տարածաշրջանի պատուհասը, ռուսի բն։ Լավ, դա էլ անցավ։ Եկավ 2018-ը, մտածեցինք բան է փոխվում, գուցե դադարենք Պուտինի առջև դողալուց։ Հետ սովետի ո՞ր երկրի ղեկավարին եք տեսել նման ստորակարժ վիճակներում, ինչպես մերոնց։ Ուզբեկստանի Քարիմովը նույնիսկ առհամարում, Մոսկվա չէր գնում։ Նույնը թուրքմենբաշիները, ալիևները, ղրղզ, վրացի, տաջիկ, ոչ մի երկրի ղեկավարից նման պահվածք չտեսանք։ Հիմա 2021 թիվն է, կորցրել ենք այդ շրջանները մի բան էլ ավել։ Տո թքած շրջանների վրա էլ, ավելի վրա էլ, մենք 4000 զոհ ենք տվել։ Տվել, բայց մինչև Ղազագրի ստորագրումը չենք կոտրվել։ Այդ կորցրածից ու ռուսների պահվածքից հետո մեզ այլևս որևէ զսպող բան չկա։ Բայց արի ուտես, որ մեզ էլի տրորում են, իսկ մենք լուր ենք։ Պետդումայի մի չուկչա դեպուտատ ասում էր, «Պուսть Արմյանի տամնեկու կրիկայուտ», և մեր իշխանությունից ու ընդդիմությունից քրթոց չի լսվում։ Լսեք, Ժիրինովսկին և այլոք մի քանի անգամ չեչենների հասցեին թեթև սայթակումներ էին արել, չեչենները աչքերը հանեցին, ներողություն խնդրել տվեցին։ Ինչի մասին է խոսքը, պատերազմի ծորեր հետո Երևանի փողոցներում Պուտինի բիլբորդներ ծփում, այն Բ Ղարաբաղցիք սպասիբը Պուտինու էին երգում։ Հայաստանում ընդդիմություն կոչվող աղբ կա իր էլեկտորատով, որ կրկին ստրատեգիական դաշնակցի մասնիկն է խոսում, Տո իշխանությունն է այդ մասին խոսում։ Եվ դուք զարմանում եք, որ մեր սահմանների վրա կրակում են։ Այսքանից հետո այս իրավիճակում հայ ժողովուրդը Նիկոլին տալիս է մանդատ և սա կրկին գնում մկկում է Պուտինի առաջ։ Իսկ Ալիևը գնում վստահ խոսում, գալիս պարզ հասկացնում է, միջանցքի գաղափարը Պուտինին է։ Ալիևն ասում է, որ հայերը ինչ-որ խաղեր են տալիս։ Հարց. Ում հետ են սովորաբար հայերը խաղեր տալիս, միայն ռուսների։ Մեզ վրա դեռ երկար են կրակելու, քանի որ մենք չգիտենք ինչ ենք ուզում, մենք արժեքների գինը չգիտենք։ Այսքանից հետո հարցրեք ձեր շրջապատին, ինչ պիտի անենք։ Մեծ մասը կասի, դե էլի ճիշտ ռուսի հետ լինելնա, մենք ռուսից յանտվինք ու պատժվեցինք։
նման կարգի բաներ է կրսելու։ Ավելին, մարդիկ ասելու են, որ ճիշտը սովետ մթներն է, գազն ու բենզինն էժան կլինի, գողությունը հասանելի։ Եվ ոչ ոքիս մոտ չկա վստահություն, որ արդյոք Հայաստանի Հանրապետության իշխանությունը որևէ բան փոխելու ընդունակ է, թե շարունակելու է սերժիկիզմը։ Մենք չենք պարտվել, բայց եթե պարզվի, որ այս իշխանությունը կրկին սերժիկավարի փորձում է խաբել եվրոպացիներին եւ ամերիկացիներին, այդ ժամանակ մենք իրոք կտեսնենք ինչ է պարտությունը։ Բացի նրանից, որ կզրկվենք ֆինանսական աջակցությունից եւ կդառնանք բանկրոտ, ուղղակի կմեռնենք քաղաքականապես, բարոյապես ու ֆիզիկապես։ Հերիք է ձեր մկկոցների եւ սպասիբաների գինը շատ թանկ է նստում երկրի եւ ազգի վրա։ Չէ, պատկերացրեք, դուք ուրիշ ազգի ներկայացուցիչ եք եւ այս ամենին նայում եք կողքից։ Մեկին 200 տարի մորթում են, թալանում, կիսում, տրորում, բայց սա հավատարմությամբ կպել ու պոկ չի գալի դահճից։ Կամ դուք կարդացել եք, ինչեր էին գրում ռուս օկտատերերը պատերազմի օրերին։ Նրանք զզվում էին թե հայերից, թե ազերիներից եւ չեն ցանկանում զինվոր կորցնել այս կրվում։ Ռուս ազգը անցած 100 տարում 40 միլիոն զոհ է տվել, կանգնած է ոչնչացման եզրին, փորձում է ամեն գնով իր տարածքը պահել։ Դու անչափահաս փչացածի պես կախվել եք այդ արյան ծով տեսած ժողովրդի փեշերից եւ փրկություն եք ուզում։ Այո, ձեզ վրա կրակելու են, մորթելու եւ տրորելու են, քանզի դուք չեք գնահատում մարդկային արժանապատվություն Աստվածը։ 21-րդ դարում, որ երբեք այսքան հզոր ու սփռված չի եղել հայ ժողովուրդը, դու գնաս Պուտինի առաջ մկկկաս ու մեզ սպառնաս։ Ամենաթանկ բանը, որ կամաց-կամաց կորցնում ենք, դա ազգի հավաքական իմունիտետն ու ռեակցիան է։ Մենք իմանալով ով է մեզ խփում, կռանում ենք նրա առաջ։ Այն, ինչ այս նույն ազգամիսներ առաջ մեկ մարդու պես պատրաստ էր կրվել մինչև վերջ։ Մեր թշնամիները սարսափում են մեր հավաքական ուժից։ Նրանք լավ պատկերացնում են մեր երկրի և սփյուռքի պոտենցիալը, բայց մենք դա մսխում ենք ամեն օր, հուսալքում ու դեգրադացնում սեփական ժողովրդին։ Դա քաղաքականություն, զգուղություն կամ ստրատեգիա կոչել չի կարելի, նահանջի տեղ այլևս չկա։ Սա է վիճակը, կրակելու պատճառը սա է, մեզ վրա չեն կրակում, մեզ փալաս են դարձրել, ուշքի եկեք հայեր, հերիք ապուշ ձևանակ։ Իգիթյանի ելույթից հետո YouTube բերեց մեկ այլ ցնցող վիդեո։ Տեսեք ինչքան է մեր իրականությունն այս 30 տարիների ընթացքում խեղաթյուրվել։ Տեսեք թե երբանից եւ ով է մեզ այս փոսը գլորել։ ԼՏՊ-ն ասում է, որ 1991-ի դեկտեմբերին Բելովեժյան համաձայնագրի կնքումից անմիջապես հետո զանգել է Բուրբուլիսին եւ նեղացել, թե այս ինչ սլավոնական ակումբ եք բացել, մեզ մոռացել եք։ Հիշեցնեմ, Բելովեժյան համաձայնագրով Ռուսաստանը, Ուկրաինան եւ Բելոռուսը որպես ՍՍՀՄ հիմնադիր երկրներ 91 թվականի դեկտեմբերի 8-ից Սաունայում մի լավ հարփելով հայտարարեցին, որ Սովետը լուծարվում է։ Փոխարենը այդ երեք երկրները ստեղծում են ԱՊՀ-ն։ Իդեպ, դեկտեմբերի 8-ից առաջ օգոստոսին Հայաստանի Հանրապետության անկախությունը ճանաչել էր Լիտվան, նոյեմբերին Ռումինիան։ Նույնիսկ ամենավերջին ապուշին պարզ էր, որ Սովետ այլևս չի լինի։ Հայ ժողովուրդը երկրաշարժ տեսած պատերազմի մեջ քվյարկել է անկախության օգտին եւ պատրաստ է գնալ այդ ուղիով։ Իսկ մեր հիմնադիրը անկախության սիմվոլն ու դեմոկրատիայի հայրը զանգահարում է Ելցինին եւ ոտքի վրա առաջարկում մտնել ԱՊՀ։ Միայն այն բանի համար, եթե այդ երեք ոչինչ չորոշող սլավոնական երկրները ճանաչեն Հայաստանի Հանրապետության անկախությունը։ 91 թվականի դեկտեմբերին Հայաստանի անկախությունը ճանաչեց մոտ 50 երկիր, ներառյալ ԱՄՆ-ն։ Իդեպ Թուրքիան եւ Ռուսաստանը միաժամանակ ճանաչեցին։ Հետո ԼՏՊ-ն կնքեց ռուսական բազայի պայմանագիրը։ Ինչու՞ մեզ ավեշտը, որ այս դրածող խեղկատակը, ով երկիրը գցեց մի մեծ փոսի մեջ, մինչև 3 ընտրությունների ժամանակ դեռ խոսում էր։ Հազարավոր մարդիկ սրան հարգում ու մեծարում են, մտքի գիգանտ են համարում։ Թե բա տեսակ, ախր պապին զգուշացնում էր, լրջանալու պահը չհասկացակ։ Այնինչ, Սույն Պապին մեր երկրի թիվ 1 չարիքներ եւ է։ Եթե Սերժը մեծ ճնշումներից հետո մի կերպ ստորագրեց ԵՄ-ի հետ ասոցիացիան եւ ստիպված նաեւ երկիրը մտցրեց ԵԱՏՄ, մեր հիմնադիր Գաղջ ԼՏՊ-ն մի հեռախոսազրույցով երկիրը կողեց ԱՊՀ-ը։ Հետո մեր նորանկախպետության բախտը կապեց ռուսական ռազմաբազայի հետ եւ այս տականքը խոսում է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների մասին։ Պատկերացնում եք, չէ՞, ռուսական զորքը պահում է թուրքական սահմանին եւ խոսում է հայ-թուրքական հարաբերությունների եւ այլ բաների մասին։ Հարցազրույցում պատմում է ԱՊՀ մտնելու մասին, հետո խոսում է հայաստանյան կլեպտոկրատիայից։ Չգիտե, որ ԱՊՀ-ում կլեպտոկրատիան միակ համակարգն է, այլ կերպ լինել չի կարող։ Այ այսպիսի բոլշևիկներ ունենք։ Սրանցից հետո Քոչարյանն էլ էր զիլ, գեներալ Մանվելն ու Շմայսնել։
Ասում եք ինչու պարտվեցինք, ինչու են սահմաններին կրակում, Նիկոլն ու թիմը ոչ մի կերպ 90-ականների քաղաքական գնահատականը չտվեցին, Նիկոլին նույնպես դեռ ընկալվում է որպես ինքնիշխանության ջատագով, արևմտամետ, ԼՏՊ-ն մեր արևմտամետության սիմվոլն է, 96-ի ընտրություններում նրա հետ արևմտամետությամբ մրցում էր Մանուկյան Վազգենը, այս ճորտակ, ճորտակի ծնունդներն են մեր թիվ 1 թշնամին, ոչ թուրքը, ոչ ռուսն ու պարսիկը, սրանց չափ չեն վնասել եւ վնասում մեր երկիրը, ազգի ուղեղը մշուշի մեջ է, գրառումը կատարել էր Արա Արայանը իր Facebook-յան էջում։